Հանգես ասած յուրականչում մեր մասնակցիդ, ես էլ վերադառնում եմ մանկություն։ Բայց իմ հյուրը, որը հիմա կգա այստեղ, զարմացնել է ինձ, ու ես վստահ եմ, որ կզարմացնի նաև ձեզ, նա թվերի տիրակալ է, ուղղակի տիրակալ։ Ո՞նց, ի՞նչ աշակում չենք հավատում, ա հիմա կհամոզվեք, դիմավորենք, և այսպես թվերի տիրակալ Հակոբ Ալախվերդյան։ Բարի եկում, խնդրեմ, նախքան ավելի մոտիկի ծանոթանալը մի հարց, սա ուղակի հենց ենպես ձևի համարա, թե սա ինչ-որ նշանակություն ունի, այս մեդալի ես նկատում եմ։ Մրցույթին ես գրավել էի առաջին տեղ։ Այսքան իսկական մեդալ է։ Հա։ Ընդվորում ոսկի մեդալ։ Բա, ուղակի մեդալ, բայց առաջի տեղի համար։ Հա։ Գիտես, ես կարծում եմ առաջի տեղի մեդալը միշտ էլ ոսկի մեդալ է, համաձայն եք։ Քանի տարեկան ես հարգելի Հակոբ։ 8 տարեկան եմ։ Դպրոց։ Գնում եմ Անանյա Շիրակացու անվան ճեմարան։ Բայց շատ ուրախ եմ, համ ճեմարանի համար, որ քո պես աշակերտ ունի, համ քո համար, որ ընտրել ես հենց այդ ճեմարանը։ Իսկապես, որտեղ ինքը շատ լավ է։ Ասա խնդրեմ, որ տարիքից սկսվեց այդ մտերիմ ընկերությունը թվերի հետ։ Չեմ հիշում։ Գիտես ինչի, որտեղ հիմնականում, ասենք, տղաները ծանոթանում են սկզբից գնդակի հետ, սահանակի հետ, չգիտեմ, ձնագնդիկ են խաղում, դու թվերի հետ ես խաղում։ Հա։ Պատկերացնենք, որ հիմա քեզ հետ գտնվում ենք 20 տարի անց, ու հանդիպում ենք Հակոբ հետ, ասում եմ, Հակոբ ջան, ինձ հիշում ես, ես էլ հրանտն եմ։ Դրանց մեզ, հա, հա, հիշում եմ, ու դու ով ես այդ ժամանակ արդեն ու ինչով ես զբաղվում, արի պատկերացնենք։ Չեմ որոշել։ Ես կարծում եմ, դու կլինես մեծ մաթեմատիկոս, Պիֆագորի պես։ Մենակ ես եկել ես։ Մայրիկիս, հայրիկիս, եղբորս և ուսուցչուհին։ Շատ լավ, կներկայացնես հայրիկին ու մայրիկին։ Հայրիկը Արսեն, մայրիկը Ինեսը։ Բարի երեկո Արսեն և Ինեսը։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ մեզ մոտ եք այսօր։ Ուրախ։ Երբ անից սկսեց այդ սերը դեպի մաթեմատիկան։ 3 տարեկանից սկսվեց, իրան շատ հետաքրքրում էին թվերը, կոտորակները, նույնիսկ բացատրում էին, ինքը ընկալում էր։ Դուք կներեք մասնագիտությամբ մոտ եք մաթեմատիկային։ Մենք տնտեսագետ ենք երկուսը։ Տնտեսագետ եք երկուսը դել։ Ով ավելի շատ մաթեմատիկոս, եթե դուք վերցնեք։ Երկուսս էլ։ Դուք հասկացաք հայրիկ, չասեց էլի հայրիկը բնականաբար, չէ վրաս երկուսս էլ։ Ասացեք ընդունում, իսկ այն վարժությունները, որոնք մենք այսօր Հակոբ հետ միասին կփորձենք զարմացնել, նմանատիպ վարժություններ ձեզ մոտ լավ են ստացվում։ Այդքան արագ, ոչ։ Որքան որ ինքն արագ։ Այո, շատ արագ։ Իսկ իսկապես, Արինա, փորձենք, այդքան ասեցինք կարողանում է, փորձենք, մեկին գումարացինք։ 6։ Լավ, բարդացնեմ խնդիրը, 6-ին գումարած 10։ 16։ 24-ին գումարած 47։ 71։ 71-ին գումարած 84։ 155։ Էհե։ Լավ, շատ բարդ խնդիր ասել։ 93-ին գումարած 88։ 181։ Դուք ամեն անգամ պատասխանեք, որ սենց էլ անում ես, ես ինձ էլ ավելի սենց գիտես, բան եմ զգում էլի, որ ոչ մի բանից տեղյակ չեմ, ուտամ էդ ինչ էր, որ ես չանեի։ Լավ, գիտես ինչ, մենք այսօր փորձել ենք նախապատրաստել ինչ-որ վարժություններ, որովհետև ես գիտեմ, որ բացի երկնիշ թվերից դու նաև կարողանում ես շատ արագ անել նաև երանիշ թվերի հետ, հա, նույն գործողությունները։ Բայց ինչ հետաքրքիր է լսի։ Ու որպեսի ավելի հեշտացնենք մեր խնդիրը, որպեսի մեզ էլ կարողանան հետևեն ոչ միայն մեր հյուրերը, նաև հեռուստադիտողները, մենք հիմա քեզ հետ միասին կբարձրանանք այստեղ մեր փոքր բեմը, կլինի մեզ մոտ էկրան, որի վրա կլինեն որևէ գործողություններ թվերի հետ կապված, և կփորձենք ստանալ դրանց արդյունքը։ Ինչ ես կարծում, պատրաստ ես։ Այո։ Փորձենք։ Լավ, դուք պատրաստ եք։ Խնդրեմ։ Գիտեք, ինչ է հիմա կատարվելու հարգելիներս, ուրեմն հիմա մեզ մոտ էկրանի վրա կհայտնվեն բավականին քանակությամբ երկնիշ թվեր, կլինեն նրանց հետ կախված գործողություններ,
Եվ հենց հիմա, հենց այստեղ Հակոբը, առանց որևէ տեխնիկական հնար օգտագործելու, կասի մեզ դրանց արդյունքը։ Պատրաստ եք այդպիսի բանի դուք։ Դե հիմա նայեք ու փորձենք զարմանալ։ Գիտես, քեզ հետ միասին ախր ես էլ պետք է հաշվեմ, չէ՞ որ կարողանամ հասկանամ, բայց քանի որ ես այդպես արագ, նո արդեն հոգնած եմ, դրանից է, չմտածեց, որ ես չգիտեմ, այդպես արագ չեմ կարող, ես խնդրեմ, որպես ինձ որևէ հաշվիչ մեքենա տամ, ես էլ քեզ հետ միասին փորձեմ հաշվարկը անել, դեմ չես, շնորհակալություն, խնդրեմ, ես անգամ այսպես կփոխանակեմ քեզ հետ միասին, ես պատրաստ եմ, սկսենք! Բացուն մեկ։ Ապա տեսնենք։ Անկերտ ասեմ, ես էլ էի նույնը ստացել։ Բրավո։ Շարունակենք։ Խնդրեմ։ Ինսուն երեք։ Ապա։ Ոտսում։ Անկես ինեմ կեզ հետ, ես էլ է 93 ստացել։ Ինքնաս խալվել, վստայն։ Ուղակի վստայն։ Բայտ, գիտես, որպեսի մենք արդարասնենք ու կոմպյուտորը մնա զարմացած, մենք հիմա այդ երկ թվանին մեկն էլ անենք, դեմ չես։ Դեմ չում։ Դուք դեմ չեք։ Հիմա մենք տեղում սխալները կուղենք ամիջապես։ Եվ այսպես մենք պատրաստ ենք, սկսեցինք։ Երեսուն իննը։ Մի անգամ էլ։ Ուզում ես բարձրացնենք խնդիրը։ Հա։ Այսինքն երանիշ թվերով փորձենք անել ինչ-որ գործողություններ, դեմ չես։ Դեմ չեմ։ Ես չգիտեմ որքանով քո հետևից ես էլ կհասցնեմ, որտեղ շատ դժվար, ես կիսրանով չեմ հասցնում, դու մտում ես, դա պահում, լավ, փորձենք երանիշներով ձեր ծափահարությունները։ Ինոր 33։ Ապա։ Ես անկերտացած չեմ հասցնում, այդքան էլ չի հասցնում, մեկն էլ անենք։ Հա։ Ապա։
Դու ասա, ես սելս տպում եմ։ 1455? Հմ։ Ես էլ համարյակ քեսպես ստացվում է հաշվել գիտեմ, ես էլ էի 39-ը ստացվում։ Անգամ թվերի կեսը չհասցնելով գրել, բայց միևնույն է 39-ը ստացվեց։ Չէ, բրավո, իսկապես ձեր ծափահարությունները։ Մի խնդրանք ունեմ, հիմա արդեն առանց էկրանի, փորձենք այսպիսի ևս մի վարժություն։ Ինչ ես կարծում, եթե մենք 40-ինչ թվերով… Չեմ փորձել։ Փորձենք մի հատ։ Լավ։ 3 թիվ ընդամենը ես կասեմ, փորձենք դրանց գումարը ստանալ։ Լավ։ Տես, 2341 պլյուս 3101 պլյուս 1000 6442 Հա, ճիշտ է։ Բրավո, այսպես, գիտեք, սա անկեղծ ասած, ես հիմա անկեղծ եմ եւ մեր հերոսատիտոներիդ եւ ձեզ հետ սիրելի հանդիսատես, նախատեսված չէ 40-ինչները, ինձ համար էր ուղղակի հետաքրքիր, պարզվեց, որ արդեն կարող ենք շարունակել։ Ես կարծում եմ հաջորդ մեր հանդիպան արդեն 5-անիշ, 6-անիշ, 10-անիշ եւ այլն, եւ այլն, եւ այլն, ամեն ինչը կխառնենք իրար։ Մեր ակոպին բարձր ծափահարություններ։ Հիմա մենք ես հետ միասին կբարձրանանք մեզ մոտ բեմ, խնդրեմ։ Ես շատ լավ հասկանում եմ, որ կան մեդալը, կան ապագայի շատ մեծ հաջողությունները։ Շնորհակալություն, Գոր ջան, սա խնդրեմ։ Սա հարգելիս մեր պատվոգիրն է, որը հանձնվում է քեզ, խնդրեմ։ Քանի որ որպես հայտնի մաթեմատիկոս վաղը դու ուղղակի ամբողջ աշխարհով մեկ գնալու ես դասախոսություններ կարդալու և կողմնակցություններով զարմացնելու բոլորին, դա համար մենք որոշեցինք ես այդպիսի ատլաս տալ, ուսումնասիրես արդեն տարբեր երկրները ու որոշես որտեղից ես սկսելու ու դեպի ուր ես գնալու, լավ, սա էլ քեզ, և ես ամենաբարձր ծափահարությունները նույնպես քոնն են, խնդրեմ։ Մեր մոլորակում, մեծ փոքրերի մոլորակում հանդիպում ենք տարբեր ունակություններով օժտված երեխաներին, մեր մեծ փոքրիկներին, ու դեր այնքան զարմանալու երեխաներ կան, որոնց այդ անպայման հանդիպելու ենք, միայն մի պայմանով, որ անպայման գաք մեզ մոտ։ Մենք ձեզ բոլորին սպասում ենք, ձեր ծափահարությունները։